ეს ამბავი რომ ნაიმ ცავემ ამ აგორ შებაცი ნანის ვერ მე ზავაკნელი 5000 ხეკა გაჩმი ბოლორო მენენ ია ბოლორ მე პასი პეთა ქარავანა ჰასკანა ვორ აი 5000 ყანერ ინჩორ ანტაკან ანზიქ ჩენელ 5000 ყანერ მე ბოლორის ყანერ მე ბოლორის ზავაკნელი ია პარტაკანცუნ პეთა ვერცნე რა ვორბისი გავანან ჯიშტაპრელ եւ իրենց պատիվoverlineց բայ։ Բացի դա վաղվա համար ամենուր զոհեր են գրանցում։ Ինչ սրտով են ուղարկում այսօր բանը։ Ինչ հույսով։ Նախարարությանն են դատի տալ։ Պաշտպանության նախարարությանը տնային մեր ծորի գործով բանը։ Նայեք, դատի են տալու Ադրբեջանի հարաբերության, դատի են տալու Հայաստանի հարաբերության, դատեն տալու պաշտպանության նախարարության, դատեն տալու Նիկոլ, տվել ենք արդեն Նիկոլ Նիկոլին, Ջալալին, բոլորի թեթևից գալենք, բոլորի թեթևից։ Եվ անում ենք ոչ թե միայն մեր համար։ Ինչ հույսով են այսօր բանակ ճանապարհում երեխեք, ես չեմ հասկանում։ Ինչի հույսով։ Եկեք աղբորս տղեն եկել։ Վարդեն ուսում էր ծառայում։ Հենց այն սկզբի ժամանակներն էր, երբ որ մտան հայկական տարած, որ ծեծել լարել էին երեխեքին մեր խրամատներից։ Երկու ամիս երեխեքը 9 հոգով առանց ոֆիցերի, նախտերին լավ ծեծել էին, հոսպիտալում էր։ Առանց ոֆիցերի մի 300 հոգու դեմ էին կանգնած։ Կանգնած որն ավակի նստած էին, նրանք ձեռք չէին տալու, դե ի՞նչ անեն այդ երեխեքին։ Իրանք ինչ ուզում անում էին։ Հետո սպան որ հետ եկա, հենց առաջի օրը սնայպերը խփեց եւ վերջ։ Մնացին առանց սպայի։ Ու համարում են որ նորմալ։ Այսօր մարդիկ ուղարկում են իրենց երեխեքին այդ առաջնագից, որ հայրենիք պաշտպանեն, չգիտեմ ինչ անեն, ինչ պիտի անեն։ Այդ երեխեքը ինչ պիտի անեն։ Ինչի հույսով, ում հույսով։ Թուրքերի խղճի։ Պարոն Ջիվան, գուցե հենց իրենց նպատակն են նաև այսպես հասնել նրան, որ այո, բանակի նկատմամբ ամուսնալուծում կա, որ այսօր ամեն մի հայ վախենա իր զավակին ու հարկեր ծառայության, իրենք սկսեցին դա արժեզրկելով գեներալ։ Սկզբից արժեզրկեցին։ Այո, արժեզրկեցին։ Գիտեք ինչ։ Արժեզրկում սպիտակ բլանի տակ։ Մի մասով հասան դրան, որ ծնողներին հենց ի սկզբանե բան են անում զինադադարից հետո, որ Արցախը մեզ պետք չի, Արցախն են մեղավոր, մեր ինչին էր պետք եւ այլ եւ այլ եւ այլ։ Ես այն ժամանակել եմ ընդ այս ժողովուրդ, այստեղ Արցախի հարցը չի, անվան հարցը, իսկ մեր սահմանը ինչ կապ ունի Արցախը, չգիտեմ Սյունիքը։ Ընդամենը ամիսներ տևեց, որ տեղափոխվեց այդ Հայաստանի սահմաններ։ Նույն այդ մարդկանց հիմա ուզում ես բացատրել, շատ ծնողներ կան, նրանց հավատացրել են, որ հիշում եք մի ժամանակ ուղարկում էին ծնողներին մեծ խմբերով, փակեցին մի 3 օրով շտաբը, այստեղ դեր շտաբը, երեխեքին ու տվեք, գնացեք նրանց ուզեք։ Դեցան ես չեմ հասկանում, ես նույն առում էր Արցախում, այսինքն ստերս մեսիջներով ուղարկում էին մարդիկ, որոշակի ծնողներին, գնացեք, ում տվել եք երեխեքին, անցից ուզեք։ Կամ երեխեքին մենք տվել ենք պետությանը, ոչ թե կոնկրետ գեներալ, չգիտեմ ինչին, կամ պաշտպան, մենք տվել ենք երեխաներին, կա պետական ապարատներ, մոտավորապես տենց էլ բացատրեց Արտակ Դավթյանը։ Եթե ասում եք երեխեքին ինձ եք տվել, այն ժամանակ Գենշտաբ նաչալնիկ շտաբը ինքն էր, ասաց վայնկոմներին եք տվել, զինկոմիսարիատներին, գնացեք ընդեց ուզեք, ինչ եք իզնից ուզում, այսինքն լագիշնի պասխան տվեց, հիմալացրին, կիսեցին ժողովրդին, խափեցին հերթական անգամ եւ հավատացին մարդիկ, գիտեք, ցավում եմ, որ բանակում բարձրաստիճան գեներալներ եւ պաշտոնյաներ էլ տրվեցին Նիկոլի խաղերին, կարծես թե դրանք պիտի լինեին անկ
անկախ բանակին, ազգին նվիրված սպաներ, բայց իրանց պատիվը արդը չպահեց, ծավալի է, բայց պատիվ։ Եվ նմաններին օգտագործում ժպրտում ան Նիկոլը, ոտենց էլ լնելու է, բոլորին։ Եվ ինձ հերակրը ոնց են իրանքնում լիգիշել։ Կոպիտ եմ ասում, բայց օգտագործել է շպրտի, բոլորին, հերթը։ Հենց մեկ Արտակ Դավիթյան։ Համենայն դեպս նորից զարմանում եմ, որ ոնց են քնում շերները, քան ասենք իմանալով, այսքան ժամանակ մի հատ չտեսանք գեներալներին, հա հասկանում դուք զինվորական եք, բայց հայրենիքը ավելի թանկ է, եւ ձեր պարտականությունը հայրենիքը պաշտպանելու չէ։ Առաջին հերթին, այո։ Չեք լռում, ինչի՞ չեք խոսում, ո՞նց է գիշերները քնում իմանալով այդ ամեն ինչը։ Միջալով Ջալալ Հարությունյանն ասում է, մենք հանդիպել ենք, ասում է, ես ի՞նչ մեղավոր եմ, ես մեղավոր չեմ, ես նման բան չեմ ասա։ Չես ասեք, ասա ով ասեք, ասա ով մեղավոր, մատով ցույց տուր, դու չէ բանակիր անատելը վերջապես, ապացուցի քո անմեղությունը։ Մոտարապես 7-8 ամիս պահանջվեց մեզնից, որ չգիտեմ ինչ ձևով, որ դար հարցակնության, Ջալալ Հարությունյանին կանչեին հարցակնության։ Այո, եթե դու անասանելի ես, եթե դու մեղավոր ես, խիղճը որտեղ է, դուրս արի եւ ցույց տուր մեղավորը։ Եթե դու մեղավոր չես, այսինքն դու համարում ես, որ դու չես այդ ամեն ինչը ասել, համենայն դեպս ապացուցի, որ դու չես մեղավոր, այլ ինչ-որ մեկ անա։ Իմիջալես Գևոր Գևորգյանի հարազատների հետ, երբ որ Գորիսում պատավարություններ գնում, կալանքը երկարաձգելու պահով բավականին շատ էին հերներ, այնտեղ աղբերներ, քերիներ եւ այլն 30 հոգի։ Ու բանավիճի նման բան ստացվեց։ Վերջը մարդը իր երեն դի պահի։ Ասում եմ հիմա ըստ ձեզ ձեր տղան մեղավոր չի Գևոր Գևորգյանը, որ թողե փախել, ասում է։ Ինչի՞ միակ մեղավորն ինքն, ասում եմ ես էլ եմ ազայն։ Միակը չի։ Այդ ժամանակ ասել եմ իրանց, որ Կենանն էլ կդատվի, Ջալալն էլ կդատվի, մարդիկ լուրջ, ասեն, այդ դեպքում մենք ձեր կողմ ենք։ Գևոր Գևորգյանը կդատվի իր մեղավորության չափով, մնացած իրանց։ Պատկերացրեք, այո, ամեն մարդ պետք է իր երեխան այնտեղ նստած է, վերջը դատվելու է, չգիտեմ, 5-10-20 դրանում չի հարցը։ Ինքը հասկանում է, որ իրանց ասածը ոչ թե ասում եմ իմ տղան մեղավոր չի, այլ միակ մեղավորը չի, որովհետև Ջալալի, Գերինայի եւ մյուսների մեղավորությունը բերեց Գևոր Գևորգյանին այդ քայլին դիմելու, մեղավորը դնելու կամ դավաճան դառնալու կամ նրանց մեղավորությունները առաջ երթին։ Այո, եւ բանակը անտեր դեմոկրատական բանակը է սա։ Եվ ամենայո ցավալին է, որ երբ որ անալիզ ես անում եւ հասկանում ես, որ դավաճանությունը եկել է երկրի վերևի ամենա առաջին դեմքից եւ այդ ամեն ինչը, որ նայում ես, վերլուծում ես, հասկանում ես, որ դրսից եկած հրամաններով, դրսից եկած պլանավորած հեղաշրջումներով 18 թվականին, դրսից եկած պլանով մինչև հիմա գործում են, եւ հասկանում ես, որ ամենակարևոր արժեքները մեր երկրի քանդեցին, առաջին քարքոտեցին, եկեղեցին, հետո բոլոր քաղաքացիներին սարքեցին, վարչապետներ եւ հպարտ քաղաքացիներ, նույնիսկ սատանական բաներ եմ տեսնում դրա մեջ, որտեղ ազատաշնչի մեջ ամենամեծ մեղքերից մեկը հպարտ լինելն է։ Իսկ ինքը մեր ամբողջ ազգի բոլոր ներկայացուցիչներին սարքեց հպարտ քաղաքացիներ։ Դրանից հետո կլուբնի կերցրեց, հեռախոսներ դառնեց զինվորներին, որ հենց այդ հեռախոսներով էլ ապսները մեր էլ եկին, մեծ ամասությանը ոչինչ ասեցին։